Մեր երեխաները քնեցին ուշ գիշերը, մենք եկել ենք խոհանոց, այսօր դուրակի տուրնիր չի լինի կարծում եմ, բայց բացահայտում ա տեղի ունեցել, խորեն ներկայացրու, ինչ ես բացահայտել. Այսօր միացրեցի այդ մեր խաղը, որ ձայնագրություն է, էլի, Սիոմկան, տեսա, որ իրական Նիչիա է եղել. Պարզվում է, ես չեմ կրվել, վերջում կարայի ծածկ էի ու Նիչիան էր, բայց ինձ թվացել է, թե կրվել. Դա որ ոչ մեկ չի նկատել, այդքան դիտում ա եղել, բայց ոչ մեկ ուշադիր չի եղել. Մի խոսքով, երեքվա խաղը ավարտվել է Նիչիա. Այնպես որ, սյոտկի, հելը պետի պարզելով ավելի ուժեղ խաղացող. Հիմա մյուս խաղը պետի խորենը կրի, որ նոր իրոք Նիչիա լինենք, հավասար ուժեր ունենակ, իսկ եթե մյուս խաղն էլ հանկարծ ես կրեմ, այդ ժամանակ արդեն վերջներում բեկում չկա։ Ահա դու նայեցիր, բայց… Ինչա, այդ որ ես չեմ կրվել, չէ, ես քո խոսքին հավատացի, պարզապես։ Տատիկն ու պապիկը այսպիսին կլինեն, ինչ այն օրը վլոգով լսել եմ, որ Արտաշեսի սիրտը պոնչիկա ուզում, այսօր վաղ, ու իմ համար վաղ առավոտ է, աշխատանքից հետո բերեցին ու փոխանցեցին Արտաշեսին, իհարկե հենց բոլորը քնած են, ես էլ էի քնած, բայց Արտաշեսը, որ արթնացավ, մեծ սիրով ու երջանկությամբ ասել իրա սլոպը չկանի պոնչիկները, ես գնամ շարունակեմ մի քիչ էլ քնեմ, եթե կստացվի։ Մեզ մոտ կես օրա, շատ ուշ ենք արթնացել բոլորս, բայց արդեն բոլորս արթուն ենք, եղանակը սարսափելի երեկվա մառախուղը կրկնապատկված վիճակում, թե երեկ կեսօրին անցավ, այսօր արդեն ժամը 3-ն է գալիս, բայց մառախուղը բավականին թանձր նստած է, իհարկե առավոտը ընդհանրապես ոչինչ չէր երևում, հիմա գոնե ինչ-որ մի երկու բան երևում է, շատ տհաճ եղանակ, այն ոչ դեպրեսիվ, բայց մենք փորձենք չտրվել այդ դեպրեսիայի եւ փորձենք մի քիչ այսպես պոզիտիվ մտքեր լցնել մեր գլուխը, որտեղ ես կոնկրետ եղանակից կախվածություն ունեմ, եթե եղանակը այսպիսին է, իմ վրա դա ուղիղ անդրադարձ է ունենում, համ ասենք ֆիզիկականի վրա, համ այսպես տրամադրության վրա, որեն մոտ այսօր կա երկու պարապմունք, այսօր պարապմունքներից հետո Դավիթին կլողացնենք եւ վերջ, այսօր ոչինչ չկա, ես չգիտեմ այսօր վլոգը տեղադրեմ թե չէ, թե ուրիշ վիդեո կտեղադրեմ, եթե նայում եք այս պահը, ուրեմն վլոգն եմ տեղադրել, եթե չեք նայում այս պահը, ուրեմն ինչի եմ այս մասին խոսում, մի խոսքով, բարի դիտում ասեմ ձեզ արդեն առավոտ լուսոյ և անցնենք առաջ. Ինձ է հասել Greenway ապրանքանիշից այսպիսի մի տուփ, որ մի քիչ ճմրթվել է, քանի որ խորենը մտցրել էր պայուսակի մեջ, հետո City էր գնացել, նոր եկել էր տուն, բայց դա կարևոր չի, կարևորը, որ մեջինը շատ լավ բան է, ես հիմա մի հատ Instagram-ում story անեմ, իրենց էջը նաև ներկայացնեմ, հետո նաև YouTube-ում ձեզ ցույց կտամ, այնպես որ ձևենք համբերությամբ և սպասենք! Սա կավ չունից ես է, ծախորինի հետ էինք նախկան կադր միասնելը կչ-կչում, հիմա ցույստամ ինչ են ինձ ուղարկել, արդեն Instagram-ով ցույց տվեցի, բոլորը տեսան, դուք հիմա կտեսնեք, դուք հիշում եք, ես Greenway-ից ունեի դեմք մաքրող միջոց, որը նվեր էի ստացել իմ ընկերուհուց ծնունդիս կապակցությամբ, հիմա ինձ ուղարկել են այսպիսի տուփով, այսպիսի կտոր, նախ ասեմ, որ Greenway-ի հիմնական ուղությունը նպատակը այն է, որ խոհանոցը կենցաղ առանց քիմիայի, իրենց նյութերը, իրենց կտորները առանց քիմիական հավելումների են, լրիվ մաքուր։ Եվ ինքը նախատեսված է ապակիների համար, հաղճապակու համար կարծեմ, ջահերի համար, հագուստի, կաշվի հագուստի համար, գազոջախը կարող ես մաքրել անգամ, կարող ես մաքրել բորբոս անգամ, այնպես որ ուշադրեք լվացում, սորական ջրով լվանում ես։ Instagram-ով քեր կան, արդեն իրենց էջը ես նշել եմ, կմտնեն կնայեն, լիքը տեսականի ունեն, ուպս, տեսականին մեծա, դուք կարող եք նայել, ու բացի այդ ինձ ուղարկել էր նաև անհատական նվեր, դա այսպիսի երկու հրաշքներ են, մեկը լողանալու գել, հա, մյուսը խոնավեցնող կրեմ մարմնի համար, և ուղարկել էր նաև այսպիսի հրաշ պուդրա, որը նախատեսված է ապակու,
Hrustali, iev arzati hamar. Iesu horene arzati sira haren, cum ez mi hamar miște pe tangali arzate, bol palulini, maculini, imna cam dan mengata mi pasta iocni. Ce am bai dafte nu neg, este si hadu parașoc, vor mezam pe mam cocni, husam vor spușin șat ksirenk. Ես այսքան էին նվերներ, շատ-շատ ուրախացա, անպայման մենք փորձարկեն կապակիների վրա, դուք հիշում եք, որ ես միշտ պրոբլեմ ունեմ հայլիները լավ մաքրելու հետ կապված, ու սա իհարկե կօգնի, որ իմ հայլիները լինեն իդեալական վիճակում. Այսքանը! Դավուն! Դավ! Да. Ժողովրդյան, մենք պատրաստվում ենք մաքրել պատուհանը. Խոհանոցի պատուհանը ես եմ մաքրել, այնպես որ խորենը միակը չի մեր տանը, որ գործ արում, երկու բանը ես եմ անում, պարզապես զալի պատուհանը ես չեմ կարողանում բարձանամ, որովհետև հարմար չի ինձ։ Մի խոսքով, այնտեղ կա ուգալուկ, որի վրա հեշտ դնում եմ ոտքս ու բարձան, բայց այստեղ հեշտ չի։ Դա համար պատուհանագոգը կմաքրեմ ես, պատուհանը կմաքրի ամուսնյակս։ Անցան գործի ու նաև կփորձարկենք այն շորը, որը մեզ ուղարկել են պատուհանների համար։ Պատուհանի վերևը խորենը մաքրեց, մնացածը ես մաքրեցի և հիմա պատուհանագոգն եմ մաքրում ու վերջ։ Այսպես ամենավերևը բույս չի հասնում։ Իսկ ներքևը հլը հասնում աթորին կանգնած էլի, չեմ բարձանում պատուհանագոգին, այ չեք պատկերացնի ինչպիսի բավարարվածության զգացում այնց մոտ։ Ոյ խոր մոռացանք վարակույրի պիտլյան գցենք Արտաշեսը։ Հա, ես հեսա կամ, իրոք։ Հա, որոշեցի մի երկու դետալ ավելացնեմ, որպեսի ավելի, այսպես ասաց, ույուտնի ստացվի պատուհանագոգը, ընդհանրապես ես մոմն եմ դրել, ես մոմակալը շատ-շատ եմ սիրում, և ձմեր պապիկին, ուրիշ բան չեմ դնում, որովհետև ստեղ մենք նոտբուքերն ենք դնում, այսինքն որպես տարածք պետք է էլի մեզ։ Ես արտնացել եմ, մեզ մոտ ևս մի օր է փոխվել, ինչպես դուք արդեն գիտեք, վլոգ չէի գցել, այդ պատճառով որ մի քանի օր եմ նկարում ես վլոգը, դեռ բոլորը քնածել, մենակ ես եմ արտնացել, պատրաստվում եմ լոգանք ընդունել, բայց պիտի դրա համար նախ առաջինը խորենը արտնանա, ու այսօր ուզում եմ բացի հիմնական գործերից, նոր գործերին գխին չստեղծեմ, որպեսի մի փոքր ավելի լիցքաթափվեմ, որովհետև երեք վլոգը չէի գցել, հենց այն պատճառով, որ զգում եմ գերհոգնածություն, ու ճիշտ կանեմ, եթե մի քիչ տեմպս թուլացնեմ, հա, սանձերս թուլացնեմ, վաղը ըստ ամենայնի մենք կգնանք պոլիկլինիկա Դավիթիկի հետ, նախ որ միատ ուղակին այն երեխային, երկրորդն է պատվաստում կա, որը պետք է անենք, կարծում եմ թե, վաղ առավոտ շուտ, դա իմ համար, որ անկեղծ ասեմ ստրեսը, ես շատ ծանր եմ տան մետ բաները, հիշում եմ, որ Արտաշեսը փուճուր էր, առաջի անգամ տարանք պատվաստման, ես լաց եղա, որ տեսա ոնց է երեխան լացում է ցավից, այդ բժշկին զարմացած, ինչ չես լացում բան, ես ուղղակի այդպիսի մարդ եմ, զգայուն եմ տեսակով այդ հարցերում ու շատ ծանր եմ տանում նման բաները, բայց այն որ եթե պետքա, պետքա, վաղը կգնանք ու տեսնենք, նախ ակնաբույժն էլ գնայի մի հատ աճուկը ու կհասկանանք ինչ ենք անում, դրա համար այսօր անելիքներ ունեմ, ես թեպտի պատրաստվեմ, շորերը, սումկան դնեմ, ես անեմ, այն անեմ, այդ ավելի ուշը մի իհարկե, ես ցերեկ ուզում եմ ինչքանով կստացվի ավելի քիչ հոգնեմ, տեսնեմ, այդ միշտ ասում եմ, բայց իրիկունը գիտակցում եմ, որ ամբողջ օրը ոտի վրա եմ եղել ու ոչ ուղարկեն չի հաջողվել նստել, հիմա ես մի հատ նախաճաշում եմ և գնում եմ արտնացնեմ բոլորին։ Մտնում եմ լոգանք ընդունելու և ես անգամ ինձ հետ վերցնում եմ գարնիարի դեմքը մաքրող նյութը և վերցնում եմ պիլինգը, ամեն անգամ մի բան ինձ հետ տանում եմ ու հենց լողանալու ընթացքում էլ դեմքս խնամում եմ։ Ես լողացա վերջացրեցի, մազերս մի թեթև չորացրեցի, շատ լավ չորացնա չհաջողվեց, որտեղ խորենը պարապում է, չէի ուզում է թվենի ձերով խանգարել, ինքը իրան մնացածը կչորանա,
Կարելի է իրան այսպես վերևը միտեղ այսպես անել, որ չորանալուց հետո աբյոմ ունենա, որտեղ եթե թաց թողում, ծանրության տակ ինքը կնստի։ Նա տեսնեմ ինչ ունեմ ստեղ ամրացնելու սա հավտաշեսը, ջարդել է իմ բոլոր մազի զարդերը, այս մեկը փրկվել է։ Ահա, եկեք այսպես վիոլետ ճոճայի պրիչոսկա անեմ, իմ մոտ տարբեր բաներ ասոցացվում են տարբեր անունների հետ, պրիչոսկաները մանավանդ։ Մի հատ էս Նիվեայով եմ խոնավեցնում, մանավանդ լողանալուց հետո, աշխատում եմ իրենով խոնավեցնել, որովհետև լողանալուց հետո մաշկս ամենաչորն է լինում, իսկ ինքը ավելալավ խոնավեցնում նա տարիս։ Հոնքերս մինչև լողանալն էի հանել, որտեղ գիտեմ, որ լողանալուց հետո ալարելու եմ։ Այնքան լավ արև անկել տուն, այսինքն ամբողջ երկինքը մթագնած է, բայց արևը ցես ամպերի տակից դուրս է եկել։ Վերջ, լողանալուց օգտագործեցի այն լողանալու գելը, ասեմ, հա, երևի որը նվիրել էին, ցայլ կրեմն է մարմնի, կարծեմ թե ինքը խոնավեցնող է, ճիշտ է։ Եկեք մարմնի ասած, ուզում եմ ձեռքերից մենակ կսեմ, ես մարմնի կրեմ ավելի սիրում եմ այն եղանակին, երբ որ կարճա թև ես հագնում կամ ինչ-որ բան, բայց երբ որ երկար թևա, մի տեսակ, նախ որ լողանալուց դուրս ես գալի, միանգամից մի վայրկյան ուզում ես հագնվես, որտեղ սառում ես, եւ երկրորդն էլ տեսակ են չի, հնարի տեսնեմ, բայց հոտերը թե ինչ անուշ էին, եկեք այսպես ուղղակի, ով շատ լավն է, կարելի է մենք չէ բուկիկ ինքսել, այն որ հոտեր են է լինում, որ ստիպում ենք ես կին զգալ, այս հետ հոտերից է, ուղղակի մի հատ perfect, վերջ ձերքերի մաշկը փակեցված է և խոնավեցված, մի հատ տեսնեմ շուրթունքներից էլ մի բան կսեմ, տակ, արդեն աչկը զվախեցած է, բոլոր լավ կրեմները, սպաները վերև եմ դնում, որ Արտաշեսը չվերացնի։ Սա էլ մեր Նիվիայի բայլին ասեմ, բայլջամ ասեմ, ինչ ասեմ, չգիտեմ, կարելի է մի հատ էլ դուխից անել, որպեսի ավելի լավ տրամադրություն ստեղծվի։ Այս մեր ժողովուրդ ջան, խնամքը համարում ենք ավարտված, թողնում ենք մազերը չորանա և վերջ։ Ես թե եմ դրել, որպեսի մի քիչ դիցքաթափվեմ, որովհետև գործեր էի անում, վերջացրեցի բարեհաջող այդ ամեն ինչը, Դավիթը ասաց, որ ես թե իմ խումբ որոշեց արթնանալ, ես հիմա պետք է գնամ երևի տեստոս կանտամ, այն հույսով, որ ինքը կլռի գոնե 5 րոպե, ես կկարողանամ վայելել իմ թեյը, դե ես եթե չեմ, ոչինչ, կդիմանամ առանց թեյի, մազերս հավաքած եմ պահում, որպեսի չորանա ավելի աբյոմ ունենա, այդ արդեն ասեցի, ու վերջ ժողովուրդ ջան, առայժմ այսքանը, արևը մի երկու շոր առել Դավիթին ու Արտաշեսին, կարող այսօր ուղարկի, եթե ուղարկի քիչ են կվերցնենք, եթե չէ վաղը, շատ սիրում բաներ առել, անպայման ձեզ էլ ցույց կտամ, լավ ժողովուրդ ջան, ես անջատեմ մի հատ շոթ խմեմ ու գնամ տեսեմ Դավուլես ինչ ասում։ Ես եկել եք խոհանոց, լվանում եմ մի քանի կիսատ ռատամատներ, որոնք մնացել էին առավոտից, որովհետև գիշերը լվացել էի, Դավուլիկին կերակրեցի, պարկացրեցի, խորենը գնացել է խանութ գա իր հաջորդ դասնա, բալես ինչ ես անում, ինչիվո, դու վերին, հլարի մի քիչ զրուցենք հետևորդների հետ, հլարի տեսնեմ, չէ, մենակ դեն ձենեմ արի կանգնիստեր, միատ զրուցենք, մենակ միատ մայկան դնենք տակը, դու բարևի միջև էդ բոլորին, բերյամ, Արտաշես ջան, չո՞, մի քիչ լպոտ մի տեսնենք, ոնց ես, ոնց չես, պասիվ ես ես ես, ոնց եմ, ոնց ես, ոնց ես, ոնց ես, ուրեմ Արտաշեսի մոտ նոր հաճույք առաջացել, ինչ անում ինքը, երբ որ մտնում է զուգարանը դուռը ներսից փակում է ինչ անում, Լսում այու, անուկատ եք ուզում նոյ պաստը, ես անատակա վկուշն ինքը, ուտում ազում նոյ պաստան, լհետարից,
Հետարի։ Քիչ մի ուտում ա զուբնոյ պաստան, մի հատ է նոր զուգարանի թուղթը, նոր ռուլոնով գցում ա զուգարանի մեջ։ Բա։ Ցած, ցած, ցած։ Արտաշե, սպասում ես նոր տարվան։ Դա։ Որ նվեր ստանաս։ Ինչ ես ուզում, որ ստանաս, դու գրել ես, չէ՞, նամակդ արդեն։ Դա լախաչո, այ կոստյում չլավագի կապողուկ։ Իսկ Թոմածը մեր պապիկը արդեն տեսել ա ու կարել ա քո կոստյումը էլֆերի օգնությամբ։ Ու ինձ թվում ա նոր տարին կգա քո կոստյումը։ Ինչո՞ս ա։ Ոնց եմ ես քեզ սիրում արդյոք։ Ես ձեր տողամ։ Я тебе больше, я тебе больше. Нет, я тебя больше. Нет, я тебя больше. Нет, я тебя больше. Ладно, ты меня больше. Вот ты мне зируем из пучурин, из пучурчорочачин. Вах, сиртас. Вах, сиртас, чей димон. Так, мы что тут бросим? Вообще-то, я смотрю мои мультики. Ты когда мультик отнай? Пока-пока. Пока-пока. Пока-пока, сир гречкан. Аменайн хаванаканчам, гречи хаксаркен. Хабалес. Пока. Пока. Ու հետո երևի թե կոտլետներ Դավիթը քնած ամենակ կամաս տղես։ Մեկ էլ հետո կոտլետներ երևի կսարքենք։ Այս երկու օրը եղանակի հետ կապված մի քիչ այսպես այն որ ոչ մի բան անելը չի գալիս, բայց դե բնականաբար գիտակցությունը հաղթում է ու անում ես։ Ուզերով թե չուզերով այդ արդեն այլ հարց է։ Մեր պակիտիկներով չայրը վերջացել են, անցել են կես թեին, հիշում եք այս պեչինյաների տուփի մեջ որ դատարկեցի, սև թեյը։ Շատ-շատ եմ սիրում ես սև թեյ։ Ամենահամովներից է իմ համար։ Արամատներով թեյեր եմ սիրում, բայց սև թեյը մի տեսակ ուրիշ էֆեկտ է, ուրիշ հաճույք է։ Ну, կոնկրետի մոտ այդպես է, չգիտեմ։ Արտաշեսի վիտամինն է տալիս, որոշեցի միանգամից նաև պատասխանել մի քանի հարցի։ Նախ ասեմ, որ արդեն սովորել ա, որ օրական մի հատ եմ տալու ու ավել չի պահանջում։ Երկրորդ հարցը՝ երևի թե ինչ վիտամիններ է սա, այդ հարցներ։ Այստեղ գրված են, մի րոպե, ես էսպես մի հատ այ խնդրեմ։ A, B, C, D, E վիտամիններ են։ Տարբեր վարկածներ կա, օրական մի հատ թե երկու հատ, բայց ես եկան եզրահանգմանը, որ օրական մի հատն է ճիշտ, որովհետև հենց իր վրա գրված է, որ օրական մի հատ։ Տեսեք մրգերի տեսականին է, որոնցից վիտամիններ կան, հա, մեջ, այսպես ասեմ։ Հետաքրքիր է, օգուտ կտա թե չէ, դա ես հիմա չեմ կարող ասել։ Լավն է թե չէ, դա էլ չեմ կարող ասել, բայց արժեքը կարծեմ հարցնում եք 9000 դրամ, եթե չեմ սխալվում։ Սիրուններ ջան, ես հիմա պատրաստվում եմ դասավորել Դավիթի պայուսակը վաղվա պոլիկլինիկայի հետ կապված։ Տարբեր բաներ ունեմ դնելու, հարթուկ ունեմ անելու, բայց մինչև այդ ուզում եմ վլոգը ձեզ համար մոնտաժեմ, այնպես որ հիմա ես ձեզ հրաշեշտ եմ տալիս փոքրիկ վլոգ աստացվելու իմ կարծիքով, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ինչ-որ հետաքրքիր օպեներ կունենաք իմ ալիքում։ Շնորհակալ եմ շատ, որ դիտում եք ինձ, աչիկներում անում բոլորիդ, 1-1-1-1 մնացեք, որով եւ խաղաղությամբ, պակա-պակա։